Արդեն երկրորդ տարին անընդմեջ Բազե երիտասարդական հավաքի ժամանակ Պարգևաճ Հայաստան կուսակցության երիտասարդների միության ճոկատը ճանաչվում է իրենց ճակատում լավագույնը։ Այս անգամ հերթը նարնջագույն ճակատիններ։ Հաղթանակած ճոկատի հետ կայացած հանդիպման ժամանակ Պարգևաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը նախ երիտասարդներին շնորհավորում է հաղթանակի կապակցությամբ, մաղթում, որպիսի սա լինի նրանց կյանքի հերթական հաղթանակներից մեկը միայն։ Տարբեր մրցույթներում առաջին տեղերը նվաճելուց հետո է միայն ԲՀԿ երիտասարդների թիմը ճակատում լավագույնը ճանաչվել և այս շնորհավորանքներից ու պատվոգրերից զատ երիտասարդները նաև արժեքավոր նվերների են արժանանում։ Ինշան երախտիկի երիտասարդներից մեկը ԲՀԿ նախագահին իր ստեղծագործությունն է նվիրում։ Մշտապես լինելու եմ երիտասարդների կողքին, խրախուսելու եմ նրանց ու աջակցելու եմ նախաձեռնությունների իրականացման գործում, ամփոփում է Գագիկ Ծառուկյանը։ Ես ձեզ շատ սիրում եմ, ձեզ հավատում եմ, ձեզ հետ հույս եմ կապում, եւ ապագան ձեր մեջ եմ տեսնում։ Ամենակարևորը դուք պետք է հուսախաբ չլինեք, չնեղվեք, չհիասթափվեք, այլ իմանալով որ պետք է գնահատվեք, որ պետք է գնահատվի նվիրվածությունը, աշխատանքը, արդյունքը, որ բոլորին պետք է հնարավորություն տրվի մրցակցության։ Անհնարին ոչինչ չկա, հարկավոր է ցանկանալ, ձգտել, կամք ունենալ եւ հաղթանակը քոնը կլինի։ Իմացեք, որ միշտ ձեր կողքին եմ։ Ձեզ բարձր տրամադրություն, մինչեւ նոր հանդիպում։